Գործընկերներ ջան, կփորձենք մի քիչ նաև բարձր ասել, որ մեր հայրենակիցները եւս լսեն։ Դատարանը քննիչի միջնորդությունը բավարարել է մասնակի։ Կալանքի ժամկետը երկարաձգել է 30 օրով։ Կհիշեք, Սամվել Կարապետյանին մեղսագրվում է կոչերը, այն աբսուրդը, որի մասին բոլորս արդեն կարծում եմ տեղյակ ենք, պարզապես հարցազրույցի համար մեղադրանք առաջադրել եւ այն դիտարկել իբրև կոչ։ Այնուհետև մեղսագրվել էր տնտեսական բնույթի իբրև հանցանք եւ վերջերս մի քանի օր առաջ երրորդ դրվագն էր մեղսագրվել կրկին տնտեսական բնույթի, նույնիսկ քննչական կոմիտեն չհապաղեց, հայտարարություն տարածեց, որ դա վերաբերում է փողերի լվացմանը եւ այլն։ Մենք փաստաբանական թիմով հայտարարություն էինք տարածել, որ թե երկրորդ դրվագը, թե երրորդ, թե բնականաբար առաջինը ակնհայտ անհիմն են։ Դատարանը այսօր արձանագրեց, որ թե երկրորդ դրվագը, թե երրորդը, այսինքն նորը եւ նախկինը պայմանականորեն երկուսն էլ նույնիսկ հիմնավոր կասկածի շեմը չեն հաղթահարում։ Իսկ ինչ վերաբերում է կոչերին, պատկերացումը կարծես այնպիսինն է, որ այս մեկ ամիսը երկարաձգվում է մեկ տրամաբանությամբ, կամ ավարտեք գործը ուղարկեք դատարան, կամ ընդհանրապես ավարտեք, կարող ենք այդպես էլ մեկնաբանել։ Ընդհանուր առմամբ սա էր։ Շնորհակալություն Ժորժ ջան շատ։ Մեկ ամիս 30 օր։ Բավարարեց էլի։ Մասնակի բավարարեց, այսինքն տնտեսական բնույթի են արարքները, որոնք ի սկզբանե ասում են, որ սա աբսուրդ է, որ սա արվում է մեկ նպատակով, որ ուղղակի 14-15 հատոր նյութ սարքեն արհեստական, դատարանը այդ մասով համաձայնվեց։ Բայց թե ոնց է ստացվում, որ կոչով պետք է 30 օր եւս կալանքը շարունակվի, դրան բացատրություն մենք չունենք։ Դրա բացատրությունը միակ, որ մենք իսկապես, երբ խոսում ենք այդ 5-10% արդարության հնարավորության մասին, դա չի ապահովվում։ Բայց միաժամանակ հարց է առաջանում, իսկ արդյոք գոնե այսքանը կապահովվեր, այսինքն մեկ ամսով կերկարաձգեին, թե օրինակ 2 ամսով, եթե չլիներ հանրային աջակցությունը, եթե չլիներ շատերի արձագանքը, վերաբերմունքը, կարծում եմ պատասխանը առավել քան ակնհայտ է։ Շնորհակալ ենք շատ Ժորժ ջան։